Տիկին Գևորգյան, որպեսզի այլևս Դավիթները չզոհվեն, չնահատակվեն, այլևս Դավիթների ճակատագրի վրա, այսպես ասած, բիժ չթողնեն իշխանությունները, ինչ է պետք անել այս պահին։ Ազատվել, բոլոր Դավիթներն են դատապարտված։ Սրանք փորձը ցույց է տալիս, այս տարիները ցույց են տալիս, որ այս մարդիկ 5000 երեխու արյուն խմելուց հետո 5000 Դավիթ եւ Դավիթներ եւ այլ անուններ եք տարել, կործանել, դուք չեք բավարարվել, չի հագեցրել, սրանք վամպիրի երևի ինչ որ բան ունեն, չեն հագենում, անընդհատ են, այս զոհերը անընդհատ են, ում ճանապարհին դուրս են գալիս, աղետ են, ճակատագրական աղետ են դառնում այդ երիտասարդների համար, հատկապես երիտասարդների համար, որովհետև հավանաբար երիտասարդներն են ամենաառողջ, ամենաազնիվ եւ առողջ արձագանքող խավը, իրենք վախենում են երիտասարդներից, երիտասարդների սիրտը շահելու համար ինչ կապիկություն ասես չեն անում, վարչաբենդ են անում, համերգ են կազմակերպում, պետք է երիտասարդությունը համատարած բոյկոտի, ովքեր որ դեմ են այս անարդարություններին, ովքեր այս ամեն ինչի մեջ տեսնում են անարդարություն, պետք է համատարած բոյկոտի բոլոր այդ կեղծ միջոցառումները, որոնք բոլորիս միջոցների հաշվին կազմակերպում են իրանց չեղած վարկանիշը հատկապես երիտասարդների շրջանում բարձրացնելու համար։ Փաշինյանը նախապես հայտարարել էր, որ ինքը գնալու է այն պատարակներին, որտեղ կաթողիկոսի անունը զեղչվելու է։ Ինքը հստակ գիտեր, որ Սուրբ Աննա կղզում վարչապետի Սուրբ Աննա եկեղեցում չի զեղչվելու կաթողիկոսի անունը։ Այսինքն այստեղ հստակ է, որ նա հատուկ սադրելու համար։ Հա, բնականաբար, այդտեղ երկու կարծիք կա։ Երկու կարծիք կա, ինքը ուր գնում է բոլոր եկեղեցիներում, որտեղ չկա պայմանավորվածություն, որ չի զեղչվելու կաթողիկոսի անունը, նա գնում է սադրելու։ Տեսա, որ եկեղեցու դեմ նա անզոր է, եկեղեցին շարունակում է իր հեղինակությունը շատ բարձր պահել, չնայած իրենց հալածանքներին, իրենց բամբասանքներին, որոնք հերթով բոլորը հերկվում են, եկեղեցին վերջին նաև սոցհարցումներով հասարակության մեջ ամենաբարձր հեղինակությունը վայելող կառույցն է։ Այս մարդը հասկացա, որ եկեղեցու դեմ ինքը ոչինչ է։ Ոչինչ։ Այս մարդը կարա քաղաքական ուժերի դեմ, քաղաքական գործիչների դեմ ինչ-որ սադրանքներ կազմակերպի, տանի ոչ մի բանի համար նստացնի, իրեն է պաշտպանեն են ուժերը, որոնք իրեն բերել են այս երկիրը կործանելու համար, բայց եկեղեցու դեմ այս մարդը անզոր է։ Անզորությունից դիմում է ուղղակի չար մարդու հուսահատ վարքի դրսևորում։ Միայն սա։ Տիկին Գևորգյան, քանի որ առիթ են ձեռվել, նաև թեմայից դուրս մեկ հարց ունեմ կապված 44-օրյա պատերազմի քննիչ հանձնաժողովի զեկույցի հետ։ Օրերս Անդրանիկ Քոչարյանը հայտարարեց, որ ծնողները հնարավորություն չունեն դրան ծանոթանալու, դա գաղտնի փաստաթուղթ է։ Եթե օրինակ ծնողները իրավունք չունեն ծանոթանալու, դա ում համար է, իրենց համար, օրինակ ծնողներին հետաքրքիր է, ում համար, ինչի համար իրենց որդիները նահատակվեցին։ Գիտեք, երբ որ այս զեկույցը հայտարարվեց, որ նման հանձնաժողով է ստեղծվում, նման զեկույց պիտի պատրաստվի, ես շատ կամարանքով եմ վերաբերվել, այսինքն իրենք իրենց մասին զեկույց են պատրաստելու, ով է զբաղվում այդ զեկույցով, Անդրանիկ Քոչարյանի անձը մենակ բավական է հասկանալու համար, այսինքն ով իրենք իրենց հանցագործությունները պիտի բացահայտեին, բայց այնուամենայնիվ, եթե զեկույցը պատրաստվել է, նույնիսկ հետաքրքիր է կեղծիք է աստիճանը, նույնիսկ հետաքրքիր է թե ինչ են արել, ինչ են սարքել, դա էլ է հետաքրքիր։ Ինձ անձնապես, որ ասեմ շատ ուզում եմ այդ զեկույցը կարդամ, չէ, ես սրած իշխանության օրոք ինձ պատրաստած որևէ փաստաթուղթ ինձ վստահություն չի ներշնչում, բայց եթե կան ծնողներ, որոնք ուզում են, պարտավոր են այդ ծնողներին ներկայացնել այդ զեկույցը, որովհետև անմիջականորեն վերաբերվում է իրենց երեխաներին, մեր երեխաներին է վերաբերում այդ զեկույցը։ Սա, իսկ թե ձեկույցը ինչա բացահայտելու, ես կարծում եմ, որ ամեն ինչ բացահայտվելու է միայն իշխանափոխությունից հետո, այս իշխանության օրոք ոչինչ չի բացահայտվելու։ Շնորհակալություն։